Այս տանը 4 ընտանիք է ապրում, բարի մարդիկ չեն զլացել իրենց տունը տրամադրել տեղահանված մեր հայրենակիցներին, 16 անձ են, որոնցից 9-ը անչափահաս։ Մամաս ա, պապաս, իրանք առանձին էին էլի, առանձին ընտանիք հա, քույրիկս 7 երեխու հետ, Էմի քույրիկս 2 երեխու հետ, ես 2 երեխես։ Տունը ձևափոխել են սեփական ուժերով, վերանորոգել, հարմարեցրել են իրենց։ Կտրել ենք սենյակներ ենք սարքել, որ ասենք գոնե ամեն մի ընտանիք իր երեխեքով առանձին մնա։ Արցախում 4 տուն են թողել, տասնյակ տարիների իրենց վաստակն ու ամբողջ ունեցվածքը, հասցրել են իրենց հետ միայն շորերն ու փաստաթղթերը վերցնել։ 4 տուն լի թողեցինք։ Թաղավարտում մենք թողեցինք, Չիրսավանում աղջիկս թողեց տները, Էմի աղջիկս Արենիա հիմա նա էլի թաղավարտում տուն թողեց, հա մեկն էլ Ազոխում, Էլադան, Ազոխում թողեց տները, եկավ։ Ինչ եք բերել ծեղ։ Ոչ մի բան, մեր միակն էլ շորենք վերցրել դուրս եկել, էտա։ Քույրերից 2-ի ամուսինները մասնակցել են մարտական գործողություններին, սակայն զոհվել են ողբերգական պատահարի հետևանքով, նրանց մեքենան փախվել է խաղաղապահների բեռնատարին։ Ժաննա Ստեփանյանը իր 7 զավակներին միայնակ է խնամում եւ դաստիարակում։ 7 երեխու հետ է սենյակ, մի սենյակ մամնո։ Իր ամուսինել էս մի քրոջ ամուսինել 44 օրյա պատերազմի մասնակցել են, հետո գնացել են որ տուն վարձեն, ռուսական Ուրալը եկավ, խփեց, երկուսն էլ տեղում մահացան։ Սենյակ փոքրա, դրա համար էս կարավատներից դրեցինք, որ հերիք էլ իր երեխեք տափին չքնեն։ Այսինքն այստեղ քնում եք 8 հոգու։ Այո։ Գոր։ Ժիրայր։ Արսեն։ Երեխաները որպես միակողմանի ծնողազուրկ թոշակ են ստանում, նաև նպաստ, սակայն Հայաստան տեղափոխվելուց հետո չեն ստացել, չեն հասցնում, բայց տիկին Ժաննայի խոսքով, եթե այդ գումարները ստանան, կարողանան ապահովել իրենց կենսապայմանները։ Մի հատ շոր հանելու համար սա քանդում թափում եք սե, նույս հավաքում դում տեղը։ Էդ էլի, թեկուզ եթե փոքր շկաֆներ լինի, հավաքենք, դեր գումար չենք ստացել, երեխեքի ոչ նպաստ, ոչ թոշակ, մինչև հիմա ոչ մի տեղից գումար չենք ստացել, որ գոնե գնանք առնենք հերը, եթե ստանամ, ձերներս էլ ինչ կար, այս շինանյութերից բայց մեկ էլ ենք առել էլ։ Պրոդուկտը այնպես չի, որ այդքան թանկ է, ինչպես մեր Ղարաբաղը էր, բայց եթե գոնե երեխեքի նպաստն ու թոշակը ես ստանայի, էլի կհերիք էր, ես կկարողանա երեխեքի հետ։ Հելը դուք բարձ չեք նարից, չէ, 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 չէ